Բյուջեի կատարողականի խորհրդարանական դեպատները հատկապես դրամատիկ ընթացք ստացան քննարկումների էպիլոգում։ Էդմոն Մարությանն իր ելույթում նկատեց, որ այս բյուջեի նախագծին իրենք դեմ են քվեարկել նախորդ տարի իշխանապողությունից հետո, ամեն ինչ արել են, որ այն իրականանա եւ հիմա ստիպված են կոն քվեարկել։ Դրանով հանդերձ Մարությանը հայտարարեց, որ իրենց համար անընդունելի է կառավարության վարած կադրային քաղաքականությունը։ Մենք քննադատել ենք, քննադատում ենք եւ եթե այսպես շարունակվի, քննադատելու ենք։ Մենք գտնում ենք, որ կադրային քաղաքականությունը շատ վատն է։ Այսպես օթի մեջ շատ վատ կադրային քաղաքականության մասին խոսելը մեզ հնարավորություն չի տալիս շտկել այդ վատ քաղաքականությունը, եւ ահա խնդրեմ Տիգրան Խաչատրյան, օրինակ, էկոնոմիկայի նախարար, կարող եք ասել վատ կադրային քաղաքականությունն է։ Խնդրում եմ, նայեք այդ մարդու կենսագրությունը եւ ասեք։ Շատ լավ, պարոն Մարուկյան, ասեմ պրոֆեսիոնալ չի, չէ՞, պարոն Ջանջուղազյանը, հեչ պրոֆեսիոնալ չի, հեչ։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը հատկապես կարևոր համարեց նախկինում տված խոստումների իրականացումը։ Նա նկատեց, որ կան խոստումներ, որ մի բան ասել են, բայց այլ կերպ են անում։ Երրորդ խնդիրը Մարուկյան նշեց սևերի եւ սպիտակների բաժանելու հարցը։ Անընդհատ մենք կոչ ենք արել, որ պետքա փորձանել վեր կանգնել ամեն ինչից եւ ներառական, ավելի ներառական մոտեցումներով հանդես գալ։ Այսինքն լինել բոլորի վարչապետը, լինել բոլորի կառավարությունը եւ ամենախիստ ձևով մենք դատապարտել եւ քննադատել ենք հայտնի սև ու սպիտակների այդ պատմությունները, որը ես վերջերս ես քանի օր նույն Երևանի քաղաքապետը կրկնեցի դեպ, որ այ ես ասել եմ ճիշտ եմ արել բան, այսինքն դրա համար եմ ասում, որ բաներ կա, որ դասեր չի քաղվում։ ԲԿ խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանը ամբիոնին մոտեցավ նեղացած նախորդին նանդիմության լրացուցիչ լծակներ տալու վերաբերյալ հարցեր ուղղել, մեջբերելով Փաշինյանի նախկինում ասված խոսքերը, սակայն Փաշինյանը հայտարարել էր, որ ինքը այդպիսի բան չի ասել։ Իս ցավը պատճառը, այդ պատասխանը ես չեմ ակնկալում։ Եթե մենք մտահոգենք երկրի զարգացման ընթացքում, մենք պետք է իրար հարգենք, մենք պետք է իրար նկատմամբ ջերմություն ցուցաբերենք, մենք չպետք է իրար վիրավորենք։ Մինչև այդ համազաս Դանիելյանը հայտարել էր, որ Սերգեյ Բագրատյանը կառավարությունից պահանջում է անկախ մարմնում վերահսկողության լծակներ տրամադրել։ Համազաս Դանիելյանը Սերգեյ Բագրատյանի այս պնդումը զարմանալի էր համարել։ Առաջարկություն է արվում ընդդիմությանը հանձնել մի մարմին, որի մեկ այլ մարմին, որի առաքելությունն է գործադիրի ներսում վերահսկողություն իրականացնել, բայց ուզում են գործադիրի հետ կապ չունեցող բաներ, որոնք ավելի շատ ոչ թե խնդիր լուծելու հետ կապ ունեն, այլ նոր հեծանիվ հորինելու։ Ինչի վրա է զարմանը եղբայր, ինչի վրա է զարմանում, այդ հրավիրեք թողա Համազաս Դանիելյանը։ Ինչի վրա է զարմանում։ Զարմանում է, որ 10 մարս պետք գալիս են հաշվետվություն ներկայացնելու, մեկ հարց չունի ես խմբակցությունը։ Որ մենակ ես 10 մարս պետք եմ հարց տալի։ Բոլոր թեր եւ դեմ կարծիքները լսելուց հետո ամբիոնին մոտեցավ Նիկոլ Փաշինյանը, նա հայտարարեց, որ կառավարությունն իր աշխատանքը կատարել է փայլուն։ Կառավարությունը իր աշխատանքը կատարել է փայլուն, որովհետեւ այս ողջ քաղաքական ցնցումների համատեքստում ապահովել է Հայաստանի Հանրապետության բնականոն կյանքը լիարժեքորեն։ Նիկոլ Փաշինյանը նկատեց, որ իրենց մեղադրում են բարեփոխումները դանդաղ անելու համար, սակայն նա կարևոր համարեց, որ բարեփոխումները լինեն մտածված ու առանց շտապելու։ Փաշինյանը անդրադարձավ դատական համակարգին եւ հայտարարեց, որ փոփոխությունները չեն կարող լինել առանց դատավորների աշխատավարձի բարձրացման։ Նոր ներգրավված դատավորների կկարողանանք դարձնել 2.5 միլիոն դրամից 3 միլիոն դրամ։ Այսինքն դա մեր պետական բյուջեի վրա ուղիղ ազդեցություն չի ունենա։ Այդ ընթացքում ես համոզված եմ, մենք կլուծենք բազմաթիվ սոցիալական խնդիրներ։ Այդ ընթացքում եւ ընդդիմությունը, եւ իշխանությունը, եւ քաղաքացիական հասարակությունը, եւ հանրությունը կհամոզվի, որ լսեք, ես անկախ դատական համակարգ ունենալը լավ բան է։ Անդառնալով Էդմոն Մարուկյանի հայտարարությանը, որ կառավարությունը ներառական չէ, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ընդդիմության հետ հիմա շփումներ կան, սակայն եթե կարիք կա, իրենք պատրաստ են ավելի ինտենսիվ շփումներ ունենալ։ Ես կարող եմ ասել եւ Լուսավոր Հայաստան խմբակցությանը եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությանը, որ ես կարքի շփումների մենք պատրաստ ենք, բայց ես գիտեմ նաեւ, որ այդ կարքի շփումները կան եւ գուցե խնդիր կա, որ դրանք պետք է դարձնել առավել արդյունավետ։ Փաշինյանի եզրափակիչ ելույթից հետո վարմակարգի վերաբերյալ ձայն խնդրեց Գևորգ Պետրոսյանն ու հայտարարեց, որ Հայաստանում արտագաղթը չի դադարել, աշխատատեղեր շարունակվում են կրճատվել եւ իրենք դեմ են քվեարկելու։ Այս վիճակով ոչ մի հիմք չկա կողմ քվեարկելու, իսկ
հարգելի պարոն Փաշինյան, որ ասում եք տրամադրությունները տնտեսական լավն է, մենք էլ ենք ուզում այդպես լինի, բայց կներեք, դրա իրատեսական հիմքեր չկան, դա նույն բանն է, ոնց որ մենք ուզենանք, որ գեղեցիկ Երևան, որպես կառավարական կոալիցիայի անդամ, մասնակցել է նաև Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, կուրսակցությունը եւ Լուսավոր Հայաստանը, այսինքն բյուջեի կատարողականին գնահատական տալով, անուղղակիորեն դուք նաև ձեր կատարած աշխատանքին եք գնահատական տալու։ Ի վերջո, նախորդ տարվա բյուջեի կատարողականը դրվեց քվեարկության եւ 99 կողմ 17 դեմ ձայներով ընդունվեց։ Դեմ էին միայն ԲՀԿ խմբակցության падգամավորները։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։